Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան, քանի որ խոսեցիք նաև նախընտրական այդպիսի տրամադրություններից և այլն, վերջերս հարցումներ հրապարակվեցին, վարկանիշներ, կուսակցությունների և այլն, ըստ որի ճիշտ է Նիկոլ Փաշինյանի և քաղաքացիական պայմանագրինը շատ բարձր չէր, բայց արտախորհրդարանական ընդդիմադիրների մեջ կային կուսակցություններ, որոնցը ավելի բարձր էր, քան խորհրդարանական ընդդիմությանը, և խորհրդարանական ընդդիմությանը մի քանի անգամ պակաս էր հենց իշխանություն Այս ամենին ինչպես եք դուք վերաբերվում, ըստ ձեզ որն է նման ցածր վարկանիշի պատճառը։ Այն համասնության, որով այսօր խորհրդանում էլ ներկայացված են երեք քաղաքական ուժերը, բնականաբար դրանք էականով տարբերվում են։ Եթե ընդդիմադիր ուժերը ունենային ավելի մեծ ցայներ, բնականաբար ընդդիմություն չեն լինի, իշխանություն կլինեին։ Նույնը վերաբերում է նաև մեր ֆրակցիային կամ հանրապետականի դեպքում, և բնականաբար իշխանության ձայնից դրանք էականորեն տարբերվում են։ Ինչ վերաբերում է սոցիոլոգիական հարցումներին, ապա այն հարցումները, որոնք իսկապես մասնագիտական հիմքով են իրականացվել, պետք է սովորական պայմաններում բոլոր քաղաքական ուժերին ստիպեն աշխատեն այնպես, որպեսզի հնարավորություն ունենան ոչ միայն խորհրդանում հայտնվեն, այլ կարողանան իշխանություն ձևավորեն, այնպես որ նախընտրական ժամանակները գան, յուրաքանչյուրը իր մասով կաշխատի և ժողովուրդը արդեն կորոշի, թե որ ուժը ինչ համասությամբ ներկայացված է իշխանությունում կամ ընդդիմադիր դաշտում, խորհրդարանական դեպքում խորհրդարանական հարթակում։